ես մի օրնակ վերեմ։ Հնարավոր է, որ այսօր մենք հնարավորություն չունենք թուրքի դեմ պայքարել համար կամ թուրքից պաշտպանվելու համար ռուսական ավիացիան կամ հակոթային պաշտպանությունը մեզ պետք է, բայց ինչ ենք արել մենք անկախության 25 տարում, որից 20 տարին, 22 տարին, 94 թվից հետո մենք հնարավորություն ունեինք երկիր սարքելու։ Լավ, մի հատ հիշենք, ասենք հայրենական պատերազմը ավարտել է 45 թվին, 22 տարին էդի 67 թիվն էր, ուրեմն այդ 67 թվին արդեն Հայաստանը զարգացած ծաղկուն երկիր էր։ Իսկ ինչ ենք մենք ավելացրել Հայաստանում 94 թվից մինչև 2016 թիվը, բացի կազինոներից, բորդելներից, հյուրանոցներից և ճոխպալատներից, ուրիշ ինչ ենք սարքել երկիրը, որը պատերազմի մեջ է, մենք այսօր փաստորեն պատերազմի մեջ ենք, և ամեն օր համար է սահմանին զինվոր է զոհվում, որովհետև դա պատերազմ է, բացի պալատներ սարքելուց ուրիշ ինչ է սարքում, ես ավելին կասեմ, որ ինձ խիստ զայրացնում է, մանում են որ կոչում Հաղթանակի այգի, գիտեք այդտեղ հիմնադրվել է 30 թվից, շատ ակտիվ կառուցվել և մանում են տաղանվայրել Հաղթանակի այգի պատերազմից հետո, և այդտեղ ուրեմն ով որ այդ այգուն հիմնադրմանը մասնակցել է, պատում են հետևյալ, որ նույնիսկ ընդեղ ծառեր ջուր չի եղել, ընդեղ մենակոց ու կարիճ եղել, ծառերը դնելուց հետո կժերով և վետրոներով ջուր են բերել, որպիսի ծառերը ծառեր դառնան, որպիսի այգին այգի դառնա, և դա Հաղթանակի այգին էր, դա Ստալինի հիշատակի համար չէր, Ստալինի հիշատակը ընդեղ պարզապես Հաղթանակի սիմվոլն էր Ստալինը, ընդեղ ուրեմն զոհված 350 000 հայ զինվորի հիշատակի համար էր այդտեղ, ու հանկարծ ժամանակակից ուրեմն մեր հերոսները այգին կտրում են ընդեղ հյուրանոց ու պալատ սարքելու համար, դա նշանակում է 350 000 զոհվածների հիշատակը պղծել, չի կարելի դա, դա ընդհուլատրելի է, եթե այգին հիմնվել է 40 տարվա այգին կտրես, որպես այդեղ մի հյուրանոց տնես կամ մի հատ ճոխ, ան երևակայելի ճոխ, ուրեմն առանձնատեր տներ դնես, դա ընդհուլատրելի է, դա անկախ Հայաստանի ղեկավարների կամ ուրեմն մեծահարուստների գործողություն չի, ես չեմ տեսնում դրա մեջ, հա ինքնաթիռներ չունենք, կործանիչը ավելացել չունենք, բայց խիղճ էլ չունենք, որ մենք ժողովրդի աչքի առաջ չկտրենք այդ այգիները, ուրեմն ճոխպալատներ չսարքենք այն, որ մարդիկ նայում են, երբ որ տարեկան Հայաստանից արտագաղթում են, չգիտեմ, 50-ից 70 000 մարդ, դա ամենավատ ցուցանիշն է, դա ամենավտանգավոր ցուցանիշն է, թող որ Հայաստանում մի 100 պալատ քիչ սարքեն, թող մի քիչ ավելի վատ ապրենք, բայց արտագաղթ տեղի չունենար, այս փոքրիկ Հայաստանից էլ, որ մարդիկ դնան, ինչ կնշանակի դա, դա նշանակում է, որ այսօր վարվում է թուրքի քաղաքականություն, թուրքը ուրեմն արևմտյան Հայաստանը վերացրեց, հիմել այս մի փոքր 29 000 քառակուսի մետր Հայաստանն է կարծես հայաթափվում, իսկ որ հայաթափվեց են լեռնային գյուղերը, սահմանային գյուղերը, ընդեղ այլևս գնացող չի լինի։ Պարոն Բուտաղյան, որպես անկախության մարտիկ, դուք նշեցիք հիմա շատ բաներ, բայց ամենակարևոր դրույթը, որ պակասում է լիակատար անկախության համար, դուք ինչքան հասկացա, մեր անկախությունը լիակատար չեք համարում, ո՞րն է։ Լիակատար անկախություն առաջադիմ հնարավոր է ապահովել միայն ու միայն տնտեսական զարգացման միջոցով, ես նշեցի 22 տարում մենք տնտեսություն, արտնաբերություն, աշխատատեղ չենք ստեղծել, գիտեք դեռ սովետի ժամանակ էլ Հայաստանը մոտավորապես 70% մի քիչ ավել քաղաքաբնակ էին և 30% ուրեմն գյուղաբնակ, բայց այդ 30% գյուղաբնակների շատ-շատ 15%-ն էր գյուղատեսությամբ զբաղվում, մնացածը խոշոր
ու փոքր ուրեմն կենտրոններում աշխատատեղեր կային, միտեղ կաբելի գործարաններ, միտեղ արտարություն, զանազան կոնդենսատորներ եւ այլն։ Հիմա Հայաստանում աշխատատեղերի բացակայության պատճառով հատկապես գյուղական վայրերում մասսայական գնում են արտագաղթը տեղ ունենում։ Հայաստանի ամենամեծ վտանգը դա երկրի հայաթափումն է։ Ես ուրիշ հնարավոր է այսօր ասենք թե հանրապետական նշանության գլուխ վաղը մի ուրիշը գա, կառավարման ապարատը հնարավոր է փոխել, հնարավոր է լավացնել, հնարավոր է վատացնել, բայց ժողովրդին, արտագաղթա ժողովրդին հետ վերել էլ չի լինի, չի ստացվի։ Լա հիշենք, ախր մենք մեր ժողովրդի նկատմամբ շատ վատ ենք վարվել, 47-48 թվականին հայրենադարձությունը ուրախ երաշտությամբ եւ այլն նավերով եկան Հայաստան հայերը, հետո որը ժամանակ հետո զգացին, որ սա ճիշտ է, իրանց հայրենիքն է, բայց ստեղ ապրել հնարավոր չէ, մի մասը փորձեցին հետ գնալ, որը չստացվեց, մի մասը աքսորվեցին որպես Սիբիր, Սիբիրը դարավ նրանց հայրենիքը, մի մասը Հայաստանում ծրվեցին, բայց ծանր պայմաններում, բայց կարողացան ուրեմն գոյատևել, կարողացան ընտանիքներ կազմել, կարողացան զարգանալ, ամբողջ Զեյթունը, արաբկերը հայրենադարձներով էր չլցված։ Իսկ հիմա ստացվում է հակառակ պրոցեսը, չկա հայրենադարձություն և կա մասսայական արտագաղթ, դա ես համարում եմ ամենավտանգավոր բանը։ Գյուղերում, գիտեք, երբ որ գնում ես Շիրակի մարզի գյուղերը, տեսնում ես ոնց որ կիսաանապատ, մարդիկ չեն մնացել։ Գյուղերում, նման գյուղերում 20-30% բնակչության հիմնականում գաղթել է, դրանից հետո Հայաստան ուզում ես դրախտ դարձրու, այդ գյուղացիները հետ չեն գա, դա ամենամեծ վտանգը, անկախության համար ամենամեծ վտանգը, մարդիկ կարող են վատ ապրել մի քիչ, վատ կյանք են տեսել եւ այլ եւ այլը, բայց եթե մարդը արդեն Հայաստանը լքում է այլևս չվերադառնալու համար, այդ արդեն դա ամենավատ վտանգն է, ամենամեծ վտանգն է Հայաստանի անկախությանը, պարզապես Հայաստան չի։ Շատ լավ, գանք ձեր պատմությանը, ինչպես ամեն ինչ սկսվեց, ինչպես սկսվեց ձեր հակասովետական գործունեությունը։ Նո, մենք ուսանողական ընկերներ էինք, ես էի, Մելիքյան Վալտեր, որը մեր ընդհանուր ղեկավարն էր, որը ավելի շուտ էր սկսել իր գործունեությունը, գուցե 63-64 տվին, ծանոթ էր այսպես կոչված 7-ի գործերին, մենք միասին սովորում ենք, միասին նույն սենյակում հանրակացանում ունում ենք, հետո իրը եղբայրն եկավ ստեղ սովորելու, հետո իրենք որ գնացին արդեն ավարտեցինք, մեր կապերը պահպանվում էր, առաջացավ գաղափար, ուրեմն հիմնելու խումբ սկզբից, հետո մի քիչ մեծ դրեցինք կուսակցություն, ընդգրկվեցին ուրիշ մարդիկ նույնպես, գրվեց կուսակցության համար կանոնադրություն և ծրագիր, հիմնական ծրագիր այն էր, որ Հայաստանը պետք է վերամիավորվի, առաջին գաղափարը, առաջին Ղարաբաղը, իհարկե, որը հնարավոր ենք համարում, միգուցե մի քիչ միամիտ ենք, ամեն այնտեղպես, երբ որ Հայաստանը մի քիչ ավելի զորանար, հնարավոր էր թեգուզ մնալով սովետական միջան կազմում, որովհետև այն ժամանակ բավականին մեծ ուտոպիա էր թվում Հայաստանի, ասենք, առանձնացումը սովետական միությունից կամ սովետական միության քայքայումը, չնայած գիտենք, որ դա կլնի, կլնի 10 թե 50 տարի հետո, մենք չենք կարող